Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Պաշտպանության նախարարությունը այսօր տեղեկացրել է, որ կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում մահացել է հուլիսի 14-ին ծանր վիրավորում ստացած ժամկետային զինծառայող շարքային Արթուր Բագրատի Մուրադյանը։ Նա ծանր վիրավորում էր ստացել հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում, գտնվում էր ծայրահեղ ծանր վիճակում։ Չնայած զինվորական հոսպիտալի բժիշկների գործադրած ջանքերին, Արթուր Մուրադյանի կյանքը չի հաջողվել փրկել։ Պաշտպանության նախարարությունը խորհրդավակություն և զորակցություն է հայտնում Արթուր Մուրադյանի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության նիստի մեկնարկին անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանին վերջին լարվածությանը և Ղարաբաղյան հակամարտության խաղաղ գործընթացի վերաբերյալ Հայաստանի դիրքորոշմանը, ուղերձ ցղելով նաև ադրբեջանին զենք մատակարարող երկրներին։ Նրանք պետք է հստակ գիտակցեն, որ այդ զենքի օգտագործումը խաղաղ բնակչության դեմ հանցագործություն է, իսկ ադրբեջանն անգամ սպառնում է մեծամորի ատոմակայանին հարվածել։ Այս մարտերն էլ ցույց տվեցին, թե ագրեսորնով է, իսկ հայկական բանակը վերահաստատեց տարածաշրջանի ամենամարտունակ և ամենաինտելեկտուալ բանակի իր համբավը։ Կառավարությունը նաև այսօր որոշել է մարտական գործողություններից վնասված բոլոր տներն ու շինությունները վերականգնել պետական միջոցներով։ Այս գիշեր սահմանին հարաբերական անդորը պահպանվել է։ Կենտրոնական զինվորական հոսպիտալում այսօր մահացել է Տավուշի սահմանին գլխուղեղային ծանր վիրավորում ստացած ժամկետային զինծառայող 19-ամյա շարքային Արթուր Մուրադյանը։ Նա վիրավորում էր ստացել հուլիսի 14-ին, առողջական վիճակն ի սկզբանե գնահատվել էր ծայրահեղ ծանր։ Հյուսիսարևելյան սահմանին հուլիսի 12-ից սկսած մարտական գործողությունների հետևանքով զոհվեց 5 զինծառայող։ Այսօր կառավարության նիստի մեկնարկին վարչապետ Փաշինյանը մի քանի արձանագրումներ արեց հուլիսյան մարտերի ու դրանց հետևանքների վերաբերյալ։ Այն դիրքերը, որոնք դարձել են վերջին 2 շաբաթվա իրադարձությունների կիզակետ, գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում և Հայաստանին ուղված Ադրբեջանի մեղադրանքները իր դեմ ագրեսիայի վերաբերյալ պարզապես անհեթեթ են, հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Սահմանին տեղի ունեցած դեպքերի արդյունքում Ադրբեջանում ներքաղաքական անկայուն վիճակ է ստեղծվել, ինչը այդ երկրի ղեկավարությանը ստիպում է դիմել նորանոր սադրանքների, ներքին դժգոհության էներգիան Հայաստանի և Արցախի դեմ ուղղորդելու համար։ Ըստ Փաշինյանի, հայկական կողմը ամրացրեց դիրքերը սահմանագծում, մերժեց ուժի սպառնալիքը դիվանագիտական սեղանի շուրջ վերահաստատեց տարածաշրջանի ամենամարտունակ ու ամենաինտելեկտուալ բանակի համարումը։ Վարչապետը շեշտեց անցնող օրերին Հայաստանը միջազգային համայնքի առջև պատասխանատու պահվածք ցուցաբերեց հավատարիմ մնաց կրակի դադարեցման 3 պայմանավորվածություններին, որոնք խախտվում էին Ադրբեջանի կողմից։ Մենք հանդես չեկանք Ադրբեջանի ժողովրդին և նրա քաղաքացիական ենթակառուցվածքներին ուղված սպառնալիքներով, անգամ այն պայմաններում, երբ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը սպառնում էր հրթիռակոծել մեծամորի ատոմակայանը։ Այս սպառնալիքը, ի դեպ, պետք է դառնա լրջագույն միջազգային քննության առարկա, որովհետև ի ցույց է դնում ահաբեկչական պետություն լինելու Ադրբեջանի էությունը։ Հրադադարի վերականգնման գործում մեծ ներդրում ունեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները, նրանց երկրները։ Նիկոլ Փաշինյանը հատկապես արդյունավետ է համարում Ռուսաստանի Դաշնության ներգրավումը արտգործնախարարության զինված ուժերի գլխավոր շտաբների մակարդակով։ Միակ երկիրը, որ փորձում էր ոչ թե հանդարտեցնել իրավիճակն, այլ բռնություններ հրահրել, Թուրքիան էր, հայտարարեց վարչապետը։ Թուրքիայի այս գործելակերպը մեծ հաշվով անակնկալ չէր։ Բայց նրա ագրեսիվության աճը առաջ է բերում մեր քաղաքականության որոշակի վերանայման անհրաժեշտություն, այդ թվում Թուրքիայի ագրեսիվությունը զսպելու միջազգային ֆորմատներում մեր մասնակցության ծավալների իմաստով։ Հայաստան-Արցախ ընդհանուր անվտանգության համակարգը պետք է էլ ավելի ամրապնդվի։ Արցախի Հանրապետությունը պետք է դառնա բանակցությունների լիարժեք կողմ։ Ադրբեջանը հրապարակայնորեն հրաժարվի ուժի կիրառումից։ Վարչապետ Փաշինյանը շարադրեց հայկական կողմի դիրքորոշումը հուլիսյան մարտերից հետո։ Բանակցություններն իմաստ ունեն, եթե Ադրբեջանը պատրաստ է ետ կանգնել իր մաքսիմալիստական մոտեցումից և պատրաստ է փոխզիջման։ Առանց որևէ սահմանափակման Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը, Հայաստանի և Արցախի բնակության անվտանգությունը չեն կարող զիջվել որևէ պարագայում։
Այս օրերին Ադրբեջանը թիրախավորեց նաև սահմանամերձ բնակավայրերը կրակի տակ դնելով խաղաղ բնակչությանը։ Ըստ վարչապետի Ադրբեջանին զենք մատակարարող երկրները պետք է հստակ գիտակցեն, որ այդ զենքի օգտագործումը խաղաղ բնակչության դեմ հանցագործություն է։ Այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ Հայաստանի զինված ուժերի եւ խաղաղ բնակչության դեմ կռվում է ոչ թե Ադրբեջանը, այլ օտարերկրյա ճշգրիտ մահաբեր զինատեսակներ արտադրող միջազգային կորպորացիաներ իրենց մասնագետներով հանդերձ։ Հակամարտության գոտում ապրող մարդկանց խնդիրները պետք է դառնան բանակցային օրակարգի առաջնային մաս, ընդգծեց Փաշինյանը, իսկ հակամարտության խաղաղ կարգավորման նպատակով Հայաստանը շարունակելու է աշխատել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Մերժելու ենք հակամարտության շահարկմամբ տարածաշրջանն ապակայունացնելու Թուրքիայի փորձերը, ասաց Նիկոլ Փաշինյանը։ Առաջեշտ է ներդնել արդյունավետ միջազգային մոնիտորինգ, որը լինի մշտական եւ ունենա ստուգողական մեխանիզմներ, որոնք կարձանագրեն, թե երբ եւ որ կողմն է խախտել հրադադարը։ Ըստ Փաշինյանի նման մոնիտորինգ կարող է իրականացնել ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ գրասենյակը, որն ունի տարածաշրջանում տարիների փորձառություն։ Զինվորականների միջև տեղում ուղիղ կապը նույնպես կարող է արդյունավետ գործիք դառնալ միջադեպերը կանխելու ուղղությամբ։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը վարչապետի ելույթում առանձնացնում է այն, որ Երևանը հստակ սահմանում է Տավուշում տեղի ունեցած ռազմական հաղթանակը, որ բարձրացնում է Հայաստանի դիրքավորումը տարածաշրջանում։ Եվ այս համատեքստում ըստ Հակոբ Բադալյանի արձանագրվեց Թուրքիային զսպող նոր ձևաչափերում ներգրավման մասին։ Գուցե ժամանակի ընթացքում ավելի հստակ լինի, թե հատկապես ինչ ձևաչափերի մասին է խոսքը։ Այս համատեքստում մենք գիտենք, որ կրոնական ազատությունների դաշինքին է Երևանը միացել, որ ստեղծվել է նահանգների նախաձեռնությամբ։ Ես սա դիտարկում եմ նաև Թուրքիայի զսպման ուղղված որոշակի ձևաչափերից մեկը։ Միևնույն ժամանակ նաև կարևոր է այս համատեքստում այն, որ Երևանը փաստացի արձանագրում է, որ այն ձևաչափերը, որոնցով ինքը կա, մասնավորապես հավաքական անվտանգության պայմանագիրը, դրանք ներկայումս բացարձակապես բավարար չեն Թուրքիայի սպառնալիքը զսպված կամ զսպելու ունակ համարելու համար։ Հակոբ Բադալյանը կարևոր է համարում նաև այն, որ շեշտադրվեց միջազգային հանրության պատասխանատվության հարցը։ Ադրբեջանի կողմից մեծամորի ատոմակայանի հրթիռակոծման սպառնալիքի ու խաղաղ բնակչության թիրախավորման առումով։ Դա փաստացի ահաբեկչական պահվածք է, եւ ըստ այդմ առաջանում է հարց՝ միջազգային կորպորացիաները միջազգային հանրության պատասխանատվության դաշտում գտնվող սուբյեկտները ֆինանսավորում են այդ ահաբեկչությունը, թե ոչ։ Իդեպ Տավուշի սահմանամերձ գյուղերը հրետակոծությունից ավելի քան 150 միլիոն դրամի վնասներ են կրել, սա միայն վնասված տների մասով։ Գործադիրն այսօր 25 միլիոն դրամ հատկացրեց տների կառուցման համար։ Կսկսեն Չինարիում ավերված տնից, որտեղ 10 հոգանոց ընտանիք է ապրում, 5-ը երեխաներ են։ Կառավարությունն այսօր սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրեց Վահրամ Ավետիսյանի թեկնածությունը։ Վահրամ Ավետիսյանը իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր է, Երևանի պետական համալսարանի քաղաքացիական իրավունքի ամբիոնի վարիչը։ Նիստի ժամանակ Վահրամ Ավետիսյանը ներկայացրեց իր մոտեցումները եւ անելիքները սահմանադրական դատարանի դատավոր ընտրվելու պարագայում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը առաջարկվում է սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրել Վահրամ Ավետիսյանի թեկնածությունը։ Կառավարությունն այսօր Վանիստում Սահմանադրական դատանի դատավորի թեկնածու առաջադրեց իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վահրամ Ավետիսյանին։ Թեկնածուն վստահեցրեց, եթե ինքը ընտրվի խորհրդանի կողմից, ապա առավելագույն չափով ապահովելու է բարձր դատանի դատավորի անկախությունը, ապա քաղաքականացվածությունն ու անաչառությունը։ Ասած, ՍԴ դատավոր լինելու դեպքում պատրաստվում է նաև ապահովել ժողովրդավարության ամրապնդման եւ զարգացման գործում բարձր դատանի դերակատարությունը։ Սահմանադրական դատարանը իհարկե հիմքում ունենալով անհատի հիմնարար իրավունքներն ու ազատությունները պետք է գործի այդ տրամաբանությանը զուգահեռ եւ արդյունավետ կերպով ապահովի օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունների ներդաշնակ գործունեության ապահովումը, նորմատիվ ակտերի սահմանադրականության որոշման արդյունավետ գործընթաց։ Սահմանադրական դատանի դատավորի թեկնածուն Երևանի պետական համալսարանի քաղաքացիական իրավունքի ամբիոնի վարիչն է։ Դասավանդել սկսել է 2002 թվականից։ Աշխատել է նաև դատախազությունում, ինչպես նաև մասնավոր հատվածում։ Կարծում եմ, որ
ունեմ բավարար կամ ավելի կոնկրետ անհրաժեշտ մասնագիտական գիտելիքներ, կենսապորձ և անհրաժեշտ սկզբունքայնություն, որպեսզի կարողանամ պատշաճ ձևով իրականացնել սահմանադրական դատարանի դատավորի պարտականությունները։ Առաջիկայում պետք է ընտրվեն ՍԴ դատանի եւս երկու դատավորներ, թափուր տեղերի համար առաջադրումները սկսվել են հունիսի 27-ից։ Հաջորդ տեխնազույին արդեն նախագահն է առաջադրելու, այնուհետ էլ դատավորների ընդհանուր ժողովը։ Ինչպես հայտնի է, սահմանադրական փոփոխություններով դատավորի պաշտոնից հեռացվել էին 12 տարի պաշտոնավարած Ալվինա Գյուլումյանը, Ֆելիքս Թոխյանն ու Հրանտ Նազարյանը։ Իսկ Հրայր Թովմասյանն էլ զրկվել էր ՍԴ նախագահի պաշտոնից, մնալով դատավորի կարգավիճակում։ Հուլիսի 23-ի կեսգիշերին հրկիզվել է Գերմանիայում Հայաստանի Հանրապետության դեսպանության ծառայողական ավտոմեքենան։ Գերմանիայի արտաքին քաղաքական գերատեսչությունը, Բեռլինի երկրամասային ոստիկանությունը և ոստիկանության համապատասխան մարմինները պաշտոնապես տեղեկացված են այժմ գերմանացի ոստիկանները և փորձագետները կատարում են քննություն, դիտարկելով միտումնավոր հրկիզման վարկածը, հիշեցնեմ։ Հայ-ադրբեջանական սահմանային լարվածության ֆոնին լարված էր իրավիճակը նաև տարբեր երկրներում հայկական և ադրբեջանական դեսպանատների մոտ։ Ազգային ժողովի պատգամավոր Սերգեյ Բագրատյանը ազգային ժողովի նախագահին ուղղված իր գրությամբ տեղեկացրել է, որ դուրս է գալիս Բարգավաճ Հայաստան խմբակցությունից։ Կորոնավիրուսի մասին անցած 1 օրում կորոնավիրուսի 469 նոր դեպքի արձանագրվել, երկրորդ շաբաթն է արդեն, որ անցկացված թեստերի 30%-ից պակասն է կորոնավիրուս արձանագրում, 3 օրինակ 23.6%-ն է դրական եղել։ Առողջացածների թիվն էլ վերջին շաբաթներին հիմնականում գերազանցում է օրական հաստատված դեպքերի թվին։ Ցավոք, մահվան ցուցանիշները դեռ չեն նվազում, 3 ևս 10 մարդ է մահացել կորոնավիրուսից։ Կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվն անցած օրվա ընթացքում ավելացել է 469-ով, հասնելով 36162-ի։ Դրական է եղել իրականացված 1981 թեստերի 23.6%-ը։ Նրանցից 25244-ն արդեն առողջացել են եւ 688-ը մահվան ելքով։ Առողջապահության նախարարության մամուլի քարտուղար Ալինա Նիկողոսյանը հայտնեց, հիվանդությունը հաղթահարածների թիվը 3 ավելացել է 478-ով, 10 մարդ մահացել է, մահացածները 73-ից 87 տարեկան էին, մինչ այսօր 217 մարդ ունենալով կորոնավիրուս մահացել է այլ պատճառներով։ Երեկվա դրությամբ չենք ունեցել մահեր, որը ովքեր որ ունեցել են վարակը, սակայն այլ պատճառով մահը վրա է։ Եթե շաբաթներ առաջ COVID-ի դեր հաստատվում թեստ հանձնողների ավելի քան 30%-ի մոտ, ապա վերջին շրջանում այս հարաբերակցությունը տատանվում է 22-26%-ի սահմաններում։ Առողջացածների թիվն էլ վերջին շաբաթներին հիմնականում գերազանցում է օրական հաստատված դեպքերի թվին։ 3 վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, Հայաստանը մտնում է կորոնավիրուսի ճգնաժամի հաղթահարման փուլ, ընդգծելով, որ լարվածության թուլացումը առաջին հերթին դիմակներ կրելու արդյունք է, սակայն ըստ վարչապետի դեռ վաղ է ասել, որ հաղթահարել ենք համաճարակը։ 3 կորոնավիրուսի 4 նոր դեպք է հաստատվել Լեռնային Ղարաբաղում, հայտնում է Արցախի առողջապահության նախարարությունը։ Մինչ այժմ Ղարաբաղում COVID-ը հաստատվել 187 մարդու մոտ, 144-ն արդեն հաղթահարել են հիվանդությունը։ Ղարաբաղում կորոնավիրուսի պատճառով մահվան դեպք դեռ չի գրանցվել։ Աշխարհում համավարակից ի վեր 15.3 միլիոնից ավելի մարդ է վարակվել կորոնավիրուսով, 9.3 միլիոնը ապակինվել են, 630 000-ը մահացել, ակտիվ դեպքերի թիվը մոտենում է 5.4 միլիոնին։ Ամերիկացի գիտնականները կորոնավիրուսի դեմ հակամարմիններից կազմված կոկտել են ստեղծել, որն ինչպես հայտարարում են, ի վիճակի արդյունավետ կերպով բարելավել COVID-ով հիվանդի վիճակը վարակվելու սկզբնական շրջանում, ինչպես նաև կանխել վարակվելու վտանգը։ Այս մասին հայտարարում է Նյու Յորքի Կոլումբիայի համալսարանից Իրվինգի բժշկական կենտրոնի գիտնականների խումբը։ Մասնագետները նշում են, որ այդ կոկտեյլի հիմքում հիվանդների մոտ առկա ամենաակտիվ հակամարմիններն են, որոնք կարող
փոխանցել են առանձնացնել բարակակիրների հետ աշխատելու ընթացքում։ Մենք կարծում ենք, որ ծանր վիճակում գտնվող հիվանդները տևական ժամանակ գտնվել են վարակի մեծ քանակության մասնիկների ազդեցության տակ, ինչն էլ թույլ է տվել իրենց իմունային համակարգին արտադրել ուժեղ պատասխան ռեակցիա, ընդգծել է հետազոտության ղեկավար գիտնական Դեյվիդ Խոն։ Նրա խոսքերով այդ հակամարմինները կարող են մեծ քանակությամբ վերարտադրվել դեղորայքի տեսքով, ինչն էլ վիճակի է բուժել հիվանդներին, հատկապես հիվանդացության վաղ շրջանում։ Գիտնականները շեշտում են նաև, որ հակամարմիններից կազմված դեղամիջոցը միջինում ավելի քիչ ժամանակատար է, քան սովորական դեղի կամ պատվաստանյութի ստեղծումը։ Մինչ այդ պատվաստանյութի բացակայության պայմաններում աշխարհում կորոնավիրուսի վարակակիրների նորանոր ռեկորդային բարձր թվեր են արձանագրվում։ Անցած մեկ օրում հայտնաբերվել է հերթական ամենաբարձր թիվը շուրջ 280,000 մեկ օրվա կատարվածքով։ Միայն Միացյալ Նահանգներում հայտնաբերվել է 72,000 վարակակիր, Բրազիլիայում ավելի քան 65,000, Հնդկաստանում շուրջ 45,000։ Ծանր եկացությունը հատկապես Միացյալ Նահանգներում երեկվա դրությամ վարակակիրների ընդհանուր թիվը շուրջ 4 միլիոն էր, մահացածության ցուցանիշը հասել է 143,000-ի։ Նահանգներում վարակի բռնկումից ի վեր իրականացվել է ավելի քան 50 միլիոն թեստավորում, այս մասին հայտարարել է նախագահ Դոնալդ Թրամփը։ We surpassed, first time, we surpassed 50 million tests, that's far more than any country in the world. The զուգահեռաբար փորձում է յուրաքանչյուր նահանգին ապահովել ռեմդեսիվիր դեղամիջոցով, որը սպիտակ տան ղեկավարի խոսքերով հրաշալի արդյունքներ է ապահովում կորոնավիրուսով վարակվածներին բուժելու գործում։ Եվրոպական երկրներում շաբաթներ տևած հարաբերական անդորից հետո կրկին բախվել են հիվանդացության աճի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նոր վարակակիրների աճող վիճակագրությունը կապում է հակահամաճարակային սահմանափակումների թուլացման հետ, ինչը մասնավորապես հանգեցնում է մարդկանց միջև սոցիալական հեռավորության խախտման։ Սլովակիայի պատմության ընթացքում լրագրողի առաջին սպանության գործով դատավարությունը մոտենում է ավարտին։ Ըստ մեղադրանքի, Սլովակիայի գործարարներից մեկը իր մեքենայությունները հետաքննող լրագրողի սպանությունն է պատվիրել ավելի քան 2 տարի առաջ։ Լրագրողի և նրա ընկերուհու սպանությունը հանգեցրել էր զանգվածային ցույցերի և իշխանապողության։ Այսօր Սլովակիայի դատարանը կարող է վերջակետ դնել ավելի քան 2 տարի առաջ երկիրը ցնցած քրեական գործում, որը հանգեցրել է իշխանապողության։ 2018 թվականի փետրվարին հետաքննող լրագրող Յան Կուչիակի և նրա ընկերուհու Մարտինա Կուշնիրովայի սպանությունը բողոքի աննախադեպ ալիք է բարձրացրել։ Հազարավոր մարդիկ լսվել են մայրաքաղաք Բրատիսլավայի և Սլովակիան բազմաթիվ այլ ավանների փողոցներ ու պահանջել են ոչ միայն հանդուգն ու դաժան հանցագործության բացահայտումը, այլև իշխանության հրաժարականը։ 27-ամյա լրագրողը հետաքննել է կոռուպցիայի դեպքերը, այդ թվում իտալական մաֆիայի և սլովակ գործարարների հանցավոր կապը։ Լրագրողի և նրա ընկերուհու հրազենային վնասվածքներով մարմինները հայտնաբերել են տանը փետրվարի 25-ին, այն բանից հետո, երբ Յանի և Մարտինայի ազգականները ահազանգել են ոստիկաններին, թե նրանք փետրվարի 21-ից սկսած չեն պատասխանում հեռախոսազանգերին։ Վարչապետ Ռոբերտ Ֆիկոն այդ օրերին անվերջ բանակցություններ է վարել կոալիցիոն կառավարության անդամների հետ, փորձելով շտկել վիճակը և պահպանել իշխանությունը, սակայն մարտի 22-ին հրաժարական է ներկայացրել։ Չնայած այդ հանգամանքին, սլովակների բազմահազարանոց ցույցերը շարունակվել են։ 2019 թվականի մարտին իրավաբան Զուզանա Չապուտովան հաղթել է ընտրություններում և դարձել է Սլովակիայի առաջին կին նախագահը։ Ապա խորհրդարանը կանընտրություններում հաղթել է Եվրամիության և ՆԱՏՕ-ի հետ սերտ կապերի կողմնակից շարքային մարդիկ անվամբ ուսակցությունը, ու այդպես ձախակենտրոն ուժերի 8-ամյա իշխանության ժամանակաշրջանը ավարտվել է։ Հետաքննության ընթացքում ձերբակալվել են կասկածյալներ։ Անցած տարվա դեկտեմբերին ամբաստանյալներից Զոլտան Անդրուշկոն դատապարտվել է 15 տարվա ազատազրկման։ Նա համագործակցել է հետաքննության հետ և դրա շնորհիվ խուսափել է ավելի երկարատև պատժաճ Չապից։ Բուն սպանությունը կատարել է նախկին զինծառայող Միրոսլավ Մրաչեկը, ով ասել է, թե զղջացել է արարքի համար և մեղքը խոստովանել է այն բանից հետո, երբ հեռուստացույցով դիտել է հարցազրույցը սպանված լրագրողի ու նրա ընկերուհու ազգականների հետ։ Այս տարվա հունվարին դատարանը Մրաչեկին դատապարտել է 23 տարվա ազատազրկման։ Ապա սկսվել է այդ գործով ևս 3 ամբաստանյալների՝ Մարիան Կոչների, Ալենա Ժուշովայի և Տոմաշ Շաբոյի դատավարությունը։
կառավարությունը։ Նրանք հերքում են մեղադրանքը, նրանց դեմ ցուցմունք է տվել արդեն պատիժը կրող Զոլտան Անդրուշկոն։ Գլխավոր ամբաստանյալը Կոչներն է, գործարար, որի մեխանիզմները հետաքննել է լրագրող Յան Կուչյակը։ Ըստ մեղադրող կողմի, հենց նա է պատվիրել լրագրողի սպանությունը։ Մնացած ամբաստանյալները կազմակերպական միջնորդական դեր են կատարել, որոնել և գտել են նախկին զինվորականին և նրան հանձնարարել են անկախ Սլովակիայի Հանրապետության պատմության ընթացքում լրագրողի առաջին սպանությունը։ Ծրագրի այս հատվածում ծանոթացեք միջազգային մյուս նորություններին համառոտ։ Վերջին օրերին ծավալված ակտիվ դիվանագիտական շփումների շնորհիվ Թուրքիան և Ռուսաստանը կարողացել են ընդհանուր հայտարարի գալ Լիբիայում իրավիճակի կայունացման շուրջ։ Չորեքշաբթի երեկոյան Ռոյտերս գործակալության հետված հարցազրույցում այդ մասին հայտարարել է Թուրքիայի նախագահի անվտանգության հարցերով ավագ խորհրդական Իբրահիմ Քալընը։ Մենք քիչ առաջ Ռուսաստանի հետ համաձայնություն ձեռք բերեցինք, պայմանավորվելով քայլեր ձեռնարկել Լիբիայում հուսալի և կայուն հրադադարի հաստատման ուղղությամբ, հայտարարել է Թուրքիայի նախագահի խորհրդականը։ Լիբիայում ծավալված քաղաքացիական պատերազմի ընթացքում Անկարան և Մոսկվան տարբեր ուժերի են աջակցում։ Ռուսաստանը օգնություն է ցուցաբերում Մարշալ Խալիֆա Հաֆթարի ղեկավարած լիբիական ազգային բանակին, Թուրքիան աջակցում է ազգային համաձայնության միջազգայինորեն ճանաչված կառավարությանը, որի նստավայրը երկրի մայրաքաղաք Տրիպոլին է։ Նախորդին հայտնի է դարձել, որ լուրջ վնասվածքներով Մալթայի հիվանդանոցներից մեկն է տեղափոխվել հետաքննող լրագրող Դաֆնե Կարուանա Գալիցիայի իսպանության գործի առանցքային վկան Մելվին Թեուման։ Տեղական աղբյուրների փոխանցմամբ Թեուման հիվանդանոց է տեղափոխվել Իրանի և Պարանոցի շրջանում բազմաթիվ կտրվածքներով, բժիշկները նրա վիճակը ծայրահեղ ծանր են գնահատում։ Հետաքննության ընթացքում Թեուման խոստովանել էր, որ Կարուանա Գալիցիայի իսպանությանը նախորդող շրջանում միջնորդի դեր է կատարել հանցագործության անմիջական հեղինակների և պատվիրատուների միջև։ Խոստովանական ցուցմունքների դիմաց Մալթայի նախագահը Թեումային ներում էր շնորհել, ակնկալվում էր, որ նա Վալետայի քաղաքային դատարանում մանրամասն ցուցմունքներով պետք է հանդես գար 3։ Մալթայի ոստիկանությունը հայտարարել է, որ Թեումայի վնասվածքների ամենահավանական պատճառը ինքնասպանության փորձն է։ Դաֆնե Կարուանա Գալիցիան սպանվել էր 2017-ի հոկտեմբերին, նրա մեքենան պայթեցվել էր։ Կարուանա Գալիցիան Մալթայի ամենահայտնի հետաքննող լրագրողներ մահվանից մի քանի ամիս առաջ նա ծավալուն մի հետաքննություն էր հրապարակել Մալթայի այն ժամանակվա վարչապետի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ընտանիքի կոռուպցիոն կապերի մասին։ Ամերիկյան դաշնային ուժային կառույցները, մասնավորաբար հետաքննությունների դաշնային բյուրոյի և ներքին անվտանգության նախարարության աշխատակիցները գործուղվեն այն քաղաքներ, որտեղ բախումներ են արձանագրվում ցուցարարների և ոստիկանության միջև։ Այս մասին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարեց անցած գիշեր Վաշինգտոնում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ։ Իրավիճակը ամերիկյան մի շարք մեգապոլիսներում լարվել է Մինեապոլիսում աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդի մայիսի վերջին տեղի ունեցած սպանությունից հետո։ Americans must hold their city leaders accountable. Ամերիկացիները պետք է հստակ հաշիվ պահանջեն իրենց քաղաքապետերից, նրանք պետք է պնդեն, որ քաղաքային իշխանություններն իրենց անվերապահ աջակցությունը հայտնեն տեղական ոստիկանությանը, հայտարարում էր Թրամփը։ Վերջին շրջանում դաշնային ուժային կառույցների ներկայացուցիչները արդեն իսկ գործողվել էին Օրեգոն նահանգի խոշորագույն քաղաք Պորտլենդ, որտեղ պարբերաբար բախումներ են տեղի ունենում ցուցարարների և ոստիկանության միջև։ Քիմ Քարդաշյանն Ինստագրամում հրապարակած գրառմամբ խոստովանել է, որ իր ամուսինը, հայտնի ռեպեր Քանյե Վեստը, տարապում է հոգեկան խանգարմամբ։ Քարդաշյանի խոսքով Վեստի մոտ բիպոլյար խանգարում է, որը հոգեբուժության մեջ հայտնի է որպես մանիակալ դեպրեսիվ ֆսիխոզ։ Ինչպես գիտեն ձեզանից շատերը, Քանյեն տարապում է բիպոլյար խանգարմամբ, դրա հետ մեկտեղ նա փայլուն, բայց բարդ մի անձնավորություն է գրել է Քարդաշյանը, հավելելով, ովքեր մոտ են Քանյեի հետ, գիտեն, որ նրա խոսքերը երբեմն չեն համընկնում գործողությունների հետ։ Ինստագրամում արված գրառման մեջ, սակայն, Քարդաշյանը չի հիշատակել 2020 թվականի նախագահական ընտրություններին մասնակցելու Քանյե Վեստի մտադրությունը։ Քարդաշյանն ու Վեստը ամուսնացել են 2014 թվականին։ Վերադառնանք Հայաստան։ Պարտադիր սպանդանոցային մորթի պահանջը, որ այս տարվա սկզբից ներդրվեց և գյուղացիների մսավաճառների բարձրացրած աղմուկից հետո հետաձգվեց մինչև հուլիսի 1-ը,
Էլի շատ վայրերում չի գործում։ Լոռու մարզում սպանդանոցները պատրաստ սպասում են անասնապահներին։ Վերջիններս մինչդեռ ուղիղ կապի մեջ են հիմնականում մսավաճառների հետ և շարունակում են շրջանցել սպանդանոցները։ Կողմերը բերում են իրենց պատճառները և արդարացումները։ Կենթանիների սպանդանոցային մորթը հուլիսի 1-ից պարտադիր է, բայց Լոռու մարզի սպանդանոցներում դեռ դիմողների թիվն առանձնապես չի ավելացել։ Օձունի սպանդանոցի անասնաբուժ Հովանես Գալստյանն ասում է, նախկինի նման գրեթե պարապուրթի մեջ են։ Երևի էս կորոնայի պատճառով, թե ինչ պատճառով, չգիտեմ, սպրոշ չկա, ոչ մեկը մեզանից պահանջ չի ներկայացրել դեռ մինչև այսօր։ Պարտադիր սպանդանոցային մորթի մասին կառավարության դեռ 2016 թվականին ընդունած որոշման ժամկետները 3 անգամ հետաձգվել էին։ Որոշումը պետք է ուժի մեջ մտներ այս տարվա հունվարից, ըստ դրա գյուղացին չէր կարող իր բակում մորթել սեփական անասունն ու վաճառքի հանել։ Այդուհանդերձ գյուղացիները բողոքեցին, թե չկա սպանդանոցների անհրաժեշտ քանակ և որ իրենք էլ պատրաստ չեն իրենց անասունը սպանդանոց հասցնել։ Վարչապետը հետաձգեց ժամկետը մինչև հուլիսի 1-ը պայմանով, որ այս թեմային հուլիսի 2-ից սկսած չեն անդրադառնալու։ Ասֆալտի վրայից միս վաճառելը և այն հակահիգենիկ պայմաններում միս վաճառելը պետք է բացառվի Հայաստանի Հանրապետություն։ Մինչդեռ այսօր էլ անասնատերերը շարունակում են հրաժարվել սպանդանոցների ծառայությունից, Քարինչ գյուղում մասսայական մորթը աշնանը կսկսվի։ Մինչև հիմա գյուղացիները կամ իրենք են մորթում անասունին ու հասցնում մսի վաճառքի կետեր, կամ միջնորդներն են գալիս գյուղացու ծառնում ու տանում վաճառքի։ Քարինչ գյուղի անասնատերերն ասում են, սպանդանոցները պարտադիր դարձնելը մեծ վնաս կլինի քիչ քանակի անասուն ունեցողների համար։ Ստիպված պետք է լինեն իրենց 1-2 գլուխ անասունին սպանդանոց հասցնելու համար տեղափոխման ծախսանել և 5-10,000 դրամ վճարել սպանդանոցին ծառայության համար։ Այդ խոզը ինչ կմնա որ տանեն, իրանք թող գան տանեն էլ։ Թող իրանք գան, խոզը տանան առողջա, բժշկով, բանով, մեր փող ինչ ասնում տան գնա։ Ես մի խոզը որ դիմանացեմ, ես մանակ ունեմ, հա։ Այդ մի խոզը ես տանեմ Օձուն, տանեմ Լորուտ, ես իմ որ դիտանեմ։ Այդ խոզը հանդիմ 50-60,000 այդ ճամփամը ծախսեմ ու գա, այ քեզ գործ։ Հա, քիչ պահողները վնաս կանեն այն դեպքում, երբ որ քիչ ունեն, շատ պահողները հնարավոր է։ Հետագան, օրինակ, ես չգիտեմ ոնց կլինի, բայց քիչ որ կասեմ, սա հենց է լուքչին հարված հասցնվում։ Սպանդանոցներում պնդում են 3 գլուխ կենթանոց ոչ պակաս թվականակի դեպքում, մինչև 30 կիլոմետրը տեղափոխում են անվճար, բայց փոքր թվականակի դեպքում իրենց էլ ձեռնտու չէ ճանապարհ կտրել, ծախսանել ու բիզնեսը վնասաբեր դարձնել։ Վանաձորի հարակից դարպաս գյուղում գործող սպանդանոցի սեփականատեր Արայիկ Հովսեփյանն Ազատությանն ասաց, հուլիսի 1-ից հետո իրենց դիմողների թիվն ընդամենը 10% է ավելացել։ Անասնատերերից շատերը նախկինի նման ուղիղ մսավաճառների ու միջնորդների հետ են աշխատում։ Նրա կարծիքով խնդրի լուծումը պետք է սկսվի մսի վաճառքի կետերից։ Չի աշխատելու, սա պետք է ընդհանուր լրիվին հարկելվի, որ մենք կարողանանք ինը ֆիքսենք, պետք են իրանք բերեն, իրանք իմանան այդ գինը, բերեն ազնես սպանդանոց կամ բերեն ծառայությունը մենք մատուցենք, մոտ ենք տանք իրանք, իրանք տանեն ազնես խանութին։ Եթե գյուղացին կարողանում է տանի սպանդանոց խանութին ազնի որոշակի X գումարով, սպանդանոցը այդ դեպքում ինչ կարողանի, ոչ մի բան։ Մսի վաճառակետերում հրաժարվեցին խոսել, տեսախցիկն անջատելուց հետո հաստատում էին, որ նախկինի նման են գործում շեշտելով, որ գյուղացուն այսօր ձեռնտու չէ հավելյալ ծախսանել սպանդանոցի ծառայության համար, ինչը կհանգեցնի մսի գնի աճի։ Մինչդեռ սպանդանոցի տերերը պնդում են, որ մսավաճառներն ու միջնորդներն են խոչընդոտում մորթը սպանդանոցներ տեղափոխելուն։ Ըստ Արայիկ Հովսեփյանի, գյուղացու ծախսը պարտադիր սպանդանոցային մորթի դեպքում ընդամենը 3-ից 4% է ավելանում։ Մինչդեռ համոզված են լինում, որ իրենց անասունը լիարժեք ստուգված է ու մորթը կատարվել է հիգենիկ պայմաններում։ 3% հիգենիկ փոփոխություն արել, դա այն նշանակում է, որ իրանք մտնում են արկային տաշնակ։ Սպանդանոցը արկամություն, ճիշտ է, իրացառայությունից իրաբանից։ Իսկ այդ կարգավիճակով իրանք հարկ չեն ուտում, իրանք տանում են խանութի տալիս են, միանգամից օգտվում։ Ոչ մարդողն արագմուտքն, ոչ գյուղացին ամուտքն, ոչ խանութն ամուտքն։ Այսօր Լոռու մարզում գործում է 5 սպանդանոց, ևս 5-ը կառուցվում է։
Եվրոպական դատարանը բավարարել է օրեր առաջ Սյունիքի մարզից Ադրբեջանի տարածքում հայտնված եւ այժմ անազատության մեջ գտնվող Հայաստանի քաղաքացի Նարեկ Սարդարյանի գործով հրատապ միջոցկիր առելու մասին դիմում, այս մասին տեղեկացնում է իրավաբան Արտակ Զեյնալյանը։ Ներքին Խնձորեսկ գյուղի բնակիչ Նարեկ Սարդարյանի ընտանիքի դիմումի հիման վրա Եվրոպական դատարանը պահանջել է Ադրբեջանից տրամադրել տեղեկություն նրա գտնվելու վայրի եւ պայմանների առողջական վիճակի, ինչպես նաեւ նրա նկատմամբ քրեական գործ հարուցելու մասին։ Հարցադրում է արվել նաև Սարդարյանին փաստաբանի տրամադրման, ինչպես նաև իր հարազատների եւ Հայաստանի իշխանությունների հետ լիարժեք շփման հնարավորությունների վերաբերյալ։ Նշանակվել է այս հարցադրումներին պատասխանելու վերջնաժամկետ։ 30-ամյա Նարեկ Սարդարյանը Սպանդարյանի ջրամբարի մոտակայքում գտնվող արոտավայրում շուրջ 10 օր առաջ ձիով գնացել էր անասունների հոտի ուղությամբ եւ չէր վերադարձել։ Մի քանի օր իրականացված որոնողական աշխատանքները արդյունք չէին տվել, ապա մեկ շաբաթ առաջ համացանցում տարածվել էր Նախիջևանում տեսագրված տեսանյութ, որտեղ նա պատմում է, թե ինչպես է սպիտակ կտոր ծածանելով հանձնվել Ադրբեջանի զինվորականներին և որ ինքը Ադրբեջանի իշխանություններից քաղաքական ապաստան է խնդրում կամ խնդրում է հանձնել երրորդ երկրի։ Նրա հարազատները նշում են, որ այս հայտարարությունը կարող է պարտադրված լինել։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերը կամփոփենք երեկոյան ժամը 8-ին։